դասի զորտուն եմ գալիս, հայաց եմ ուտում, դասեր սան մեմ չեմ մայրիկի գալը, պարապունքներին եմ գնում, դոր գալիս եմ տուն, մաման գալիս է, իր այդ հաց եմ ուտում, պարկու եմ քնել։ Իսկ մյուս օրերը մի քիչ ուշ, այդ չի գտեմ կոնկրետ ժամը քանիսի։ Մայրիկս, նախարարը, լրագրողները, պապաս, չի գտեմ։ Իսկ Արեգի հայրիկը աշխատում է որպես գյուղատնտեսության նախարար։ Օֆունիսի 1-ին նախարարության դռները բացել էր աշխատակիցների երեխաների առջև։ Ավելի վաղ տարածած հրավերը փոքրիկները մեծ ոգևորությամբ էին ընդունել՝ շտապել հյուրընկալվել ծնողների աշխատավայրում և հարմար տեղավորվել նախարարության խորհրդակցությունների սենյակում, որտեղ սովորաբար լուրջ քննարկումներ են անում նրանց հայրիկներն ու մայրիկները։ Թեպետ փոքրերն էլ չեն զիջում մեծերին, նախ հետաքրքրվում են, թե արդյոք նախարարը սիրով է կատարում իր աշխատանքը, ապա ոգևորությամբ կիսվում ապագայի պլաններով, նրանք արդեն ընտրել են իրենց մասնագիտությունները։ Բժիշկ, դու բալա, գիտնական, ապրես։ Ապագայի պլանները քննարկելուց հետո երեխաները սկսում են իրենց շնորհքն ցույց տնել։ Մեկը երգում է, մեկն արտասանում, ապա ցանկություն հայտնում առավել հաճախ հյուր գալ։ Գնալուց առաջ էլ նրանք դատարկաձեռն չեն հեռանում։ Արթուր Խաչատրյանը նրանցից յուրաքանչյուրին խորհրդանշական փոքրիկ նվեր է հանձնում՝ ծորենի սերմով լցված պարկ։ Որոշվել էր այս խորհրդանշական նվերը ընծայել մանուկներին՝ ծորենի սերմեր, ծորենի հատիկներ, որոնց մեջ ամբարված է կյանքի խորհուրդը, երկրի ուժը։ Մանուկները մեր ապագան են, և իրենց հետ տանելով կյանքի այս խորհրդանիշը, այն աճեցնելով, կհասկանան, որ հողն է շնչում ու կյանք ունի։ Մի շաբաթ հետո բերում եք ձեր ծորենը, տեսնում ենք ում ծորեն ամենալավն է, ամենամեծն է ու բարձրը, լավ, բայց բան չանեք, լավ, օրգանիկի մասին է, պարատանյութ բան չխառնեք։ Ում ծորեն ամենաբարձրն ամենալավն է, իրան տալիս ենք արդեն ուրիշ նվեր։ Հանդիպման ավարտին երեխաները ոգևորված նշում են, թե նախարարը թույլ տա, իրենք կրկին հյուր կգան։